Ուրախ եք, որ նոր քաղաքապետ ունեք։ Ինչի՞ չէ։ Հա։ Մեր ուզածն է։ Վարդան Ղուկասյանն եք ուզում։ Այո։ Իսկ ինչ նոր ծրագրեր կանի, նոր քաղաքի համար ինչ կանի։ Այսքան բանորել է, ամեն ինչ է կենե։ Լավ է, որ ՔՊ-ն չանցավ։ Շատ է նրա համար ընտրեցին իրեն, որ ՔՊ-ն Հա, ես Ագազյոնից տղա եմ, ես այդ ՔՊ ՄՊ-ների հետ կապ չունիմ։ Չգիտեմ, դոնք ինչ են էլ տարվը, ով են, ինչ են։ Սարիկն է Մինասյան ՔՊ-ից։ Հա, Սարիկն է, վատ տղա չէ։ Հա։ Բայց Վարդանը ավելի լավն էր, հա, երևի։ Դե մի լավի տեսակետով չէ, երկուսն էլ լավն են։ Երկուսն էլ լավն են։ Բայց որ Վարդան Ղուկասյանն եղավ, ավելի լավ։ Տեղյակ եք, որ Գյումրին նոր քաղաքապետ ունի։ Չէ, չէ, տղա ջան, տեղյակ չեմ։ Դե ես չգիտեմ, այդ քաղաքական գործերից ես Քաղաքական ընտրություններին չեք մասնակցել։ չեմ մասնակցել։ Վարդան Ղուկասյանի ոնց եք վերաբերում ինքն էլ։ Վարդան Ղուկասյանը մի քիչ առաջ ընտրվեց քաղաքապետ։ Ուրախ եք։ Իրեն եք ընտրել։ Ընտրել ենք էլի։ Հա։ Իսկ ինչ հույսեր եք կապում իր հետ, ինչ որ լավ բան կանի քաղաքի համար կամ արել է նախկինում։ Նախկինում արել է։ Քիչ արել, շատ լավ։ Իսկ որ ՔՊ-ի թեկնածուն ընտրվեց Սարիկ Մինասյանը։ Ես չգիտեմ ինչ կյանես։ Լավ չէ լինի։ Թե լավ։ Կարող է լավ յանես, կարող է, ես չգիտեմ, չեմ կրա երաշխավորեմ։ Բայց դուք իրեն չեք ընտրել ՔՊ-ին։ Դե մի Շատ կան կարծիքները, այնքան է ողողված էս համացանցն, որ մարդ չի կողմնորոշվում, թե ինչ ան։ Ավելի շատ մարդկանց կգցեն թերություն, երկմտությունների մեջ, քան թե թողան մարդը իր ռեալ մտածե։ Դուք մասնակցել եք ընտրություններին։ Այո։ Կարող ենք իմանալ ում եք ձայն տվել։ Հա, իրան ենք ընտրել։ Վարդանի Ղուկասյան։ Վարդանին ենք ընտրել, բայց որ կողքից ինչ ասես կիմանանք, մարդ կզարմանա, քաղաքի մարդը ինչի, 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 այդ ինչին է սա մեզ բոլորիս տանջում։ Վարդան Ղուկասյանը։ Ուրախ եք, ինչ կասեք։ Շատ ուրախ եմ։ Իրեն եք ընտրել։ Այո։ Հա, ինչ որ լավ բան կանի քաղաքի համար։ Անպայման։